Այսօր, հոկտեմբերի 17-ին, Գյումրեցին կկատարի իր ընտրությունը։ Թիմ ընտրությունների մեկնարկն արդեն տրված է։ Ժամը 8-ին բացվեցին Գյումրու 82 ընտրատեղամասերը։ 23-րդ տևած քարոզարշավի ընթացքում նախընտրական պայքարին մասնակցող 10 քաղաքական ուժերը փորձեցին տարբեր ձևաչափով ներկայանալ ընտրողին, ներկայացնելով նախընտրական ծրագիրը։ Փողոցաշինությունից մինչև աղբահանություն, թափառող շների հարցից մինչև աշխատատեղերի ստեղծում, թե ում նախընտրական ծրագիրն էր ավելի համոզիչ, հայտնի կդառնա այսօր։ Ինչպես նախորդ 2016 թվականի ընտրություններին, այս անգամ ևս ընտրությունը համամասնական ընտրակարգով է, այսինքն ընտրելով կուսակցությունը կամ դաշինքը, քաղաքապետ կդառնա առավելագույն ձայներ հավաքած ուժի ավականու ցուցակը գլխավորող թեկնածուն։ Գյումրեցին ընտրություն պիտի կատարի 10 քաղաքական ուժի, 7 կուսակցության և 3 դաշինքի միջև։ Ընդհանուր առմամբ պայքարին մասնակցում է 287 թեկնածու, հիշեցնենք, որ նախորդ թիմ ընտրություններին մասնակցում էր 11 քաղաքական ուժ, 422 թեկնածու։ Ավականու ընտրությունները Գյումրիում համակարգ Քելու է թիվ 31 տարածքային ընտրական հանձնաժողովը, ըստ նոր կարգի նույն կուսակցության միայն մեկ վստահված անձ կարող է գտնվել ընտրատեղամասում։ Ընտրական ցուցակներով Գյումրիում ընտրելու իրավունք ունի 109453 քաղաքացի։